ժանգոտ մանխալ, ահա սա է ձեր խորովածի գրավականը, հենց ժանգն է ապահովում խորովածի իսկական համը, քարերի վրա դրվող արմատուրաները մնացին անցյալում, զիջելով տեղը ժանգոտ մանխալին, իսկ այժմ ակցիա, ձեր բերեք ժանգոտ մանխալ և ստացեք նվեր, փայտի վրա ամրացված փոքր վենտիլատոր, կրակը պահելու համար, պետք չէ անել խալմաղալ, ձեր բերեք մանխալ.